Նիստի մեկնարկին Անի Սամսունյանը Արարատ Միրզոյանին հիշեցրեց անցյալը, այն որ 2018 թվականին նախորդարան էր բերել հրավառ նյութեր եւ ակցիա իրականացրել։ Ապա Սամսունյանը ազգային ժողովի նախագահից բացատրություն պահանջեց, թե ինչու հիմա իրեն թույլ չեն տալիս ազգային ժողովի նիստերի դահլիճ անմեղ պաստառ բերել։ Խնդրում եմ որպես ազգային ժողովի նախագահ հիմա հրահանգել ձեր աշխատակազմին, որպեսզի ես կարողանամ այդ պաստառը մտցնել ներս։ Հակառակ դեպքում ինձ մոտ տպավորություն է ստեղծում, որ դուք փորձում եք այստեղ բոլոր ձևերով խեղդեք մեր բոլոր ակցիաները։ Ես ոչ մեկին չեմ պատրաստում խեղդել, Աստծո սիրուն։ Ինչ ակցիան է կարեք, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Էդմոն Մարուկյանը ուշադրություն հրավիրեց նախորդային Երևանում տեղի ունեցած միջադեպի վրա, երբ դիմակ չկրելու համար մի կնոջ էին քաշքշել։ Ես նախ դատապարտում եմ այդ ոչ իրավաչափ իմ կարծիքով քայլերը, եւ նաեւ կոչ եմ անում, եւ նաեւ ձեզ պարոն Միրզոյան կոչ եմ անում, որ դուք էլ միանաք այդ կոչին, որ պահանջենք ծառայական քննություն նշանակեն նման իրավիճակներ, որտեղ սա հայտարարություն է։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը նկատեց, որ դատապարտելուց առաջ պետք է նախ պարզել, թե ինչ է եղել։ Բոլոր տեսանյութերում այդ նկարագրված իրավիճակները շատ կարճ, հատուկ սարքած, մոնտաժված տեսանյութեր են, եւ նախապատմությունը ոչ մեկ չգիտի ինչ ա եղել, ինչպիսի դիմադրություն են ցույց տվել ոստիկանությանը եւ այլն։ Եկեք սպասենք ծառայական քննության արդյունքներին։ Թեև իմ քայլի համար խորհրդարանում կորոնավիրուսի դեմ կառավարության պայքարի արդյունավետությունը քննող հանձնաժողովի ստեղծումը անհասկանալի է, սակայն իշխող խմբակցության պատգամավորները կողմ քվեարկեցին հանձնաժողովի կազմի հաստատմանը։ Այնուամենայնիվ, իմ քայլը խմբակցությունը չի խոչընդոտելու քնիչ հանձնաժողովի ստեղծմանը։ Նիստը շարունակվեց ստեղծման նոր համակարգի մասին նախագծի քննարկմամբ։ Արթուր Դալաքյանը կարծում է ներկայացված նախագիծը թերի է եւ այն պետք է հետ կանչել։ Երթևեկության դուրս եկած մեքենան կատալիզատոր պետք է ունենա թե ոչ։ Նախաձեռնության ամենաքննարկվող հարցը սա էր։ Ես պետք է այս կոնկրետ հասկանամ որպես ազգային ժողովի պատգամավոր թե ուր են գնում։ Եթե մենք գնում ենք նորից եմ կրկնում այն ճանապարհով, որ պետք է 6-րդ ամիսը լրացած բոլորը կատալիզատորները փոխածել են, կրկնում եմ, դուք այսօր լուրջ բեռ եք առաջացնում։ Եթե չեն գնում այդ տարբերակով, յատը մեկ անու կարկշենք խոսալու, հասկանանք այդ կառնակարգն է։ Տաքսու վարորդը, որը Opel է վարում, ասենք 98 թվականի, իր համար այս ընդհանուր նախագծերով ինչքան է ծանրաբեռնվածությունը ավելանում։ Եթե այս ամեն ինչին էլ գումարում ենք կատալիզատորը, խայտառակ վիճակ է դառնում։ 2020 թվականից ներգրվող մեքենաները կատալիզատորով պետք է լինեն, եւ այդ ստուգումը այսօր իրականացվում է։ Եվ այս ամբիոնը օգտագործելով ես ուզում եմ մեր քաղաքացիներին հորդորեմ, որոնք որ այսօր ներմուծում են, չհանել կատալիզատորները ներմուծումից հետո։ Միքայել Մելքումյանը անդրադարձավ ԵԱՏՄ-ում ձեռնարկատիրական նպատակով մեքենավարող մեր հայրենակիցների խնդրին, ասաց, որ նախորդ տարի իր ղեկավարած հանձնաժողովի պատվիրակության այցը պետդումա դրական արդյունք է տվել։ Մի փաստաթուղթ եմ ձեզ ցույց տալիս, որը որ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունը երեկ տեղադրել է ամսի 15-ին, ուրեմն համապետական օրենքների նորմատիվ իրավական ակտերի պորտալում, ռեգիստրում, որը կոչվում է, այնտեղ ոստիկանությունն է ներկայացնում դա, ճանապարհային երթևեկության անվտանգության համապատասխան օրենքի համապատասխան դրույթը փոխելու համար, որտեղ այն դրույթը դու գիտեք, որ կապ կար ռուսերեն լեզվի կարգավիճակ տալու հետ կապված, ԵԱՏՄ անդամ պետությունների մասով այս դրույթը դուրս է գալիս, այսինքն հիմա սա պրոյեկտի կարգավիճակում է ամսի 15-ին, բայց արդեն ներառված է պետական դումայի օրակարգում։ Կարծում եմ մոտ ժամանակներս այն ջանքերը, որ մենք գործադրել ենք, նաև իհարկե նաև ԵԱՏՄ-ի ջանքերով փոխադարձ համաձայնությամբ, որպեսզի լուծվի այդ հարցը, լուծվում է։ Մելքումյանը կարծում է Ռուսաստան մեկնել ցանկացող հայաստանի քաղաքացիների հարցն էլ կլուծվի հոկտեմբերին։ Նաիրա Զորաբյանը երկրորդ ընթերցման ներկայացրեց փաստաբանության մասին օրենքի նախագիծը, դրանով անվճար իրավաբանական օգնություն կտրամադրվի ոչ միայն հայաստանի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված զինծառայողների, այլև զինծառայության հետ պատճառական կապով զոհված զինծառայողների ընտանիքների անդամներին։ Մեր գերակա խնդիրը եղել է այս, հա, խավի, հա, զինծառայության ընթացքում, հա, մահացած, զոհված, ինքնասպան եղած զինծառայողների այս խավի շրջանում խտրական խտրականությունը վերացնել եւ լուծել ընդհանրը արդարության խնդիր։ Օրվա երկրորդ կեսին խորհրդարան եկավ Արայի Քարությունյանը, քայլարա դուխով հեռացիր, Անի Սամսոնյանը նրան դիմավորեց արդեն դահլիճ բերած իր պաստառով, Լուսավոր Հայաստանը անվստահություն է հայտնել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարին։ Տապալված են
այսպես կոչված ռեֆորմները, թե ռեֆորմները ստեղության դուք չեք արել, ամբողջ համակարգը ճահճացած է, ճահիճի մեջ է, դուք կամք չեք դրսևորել իրական փոփոխություններ իրականացնելու։ Պարոն Հարությունյան, այն օրվանից, ինչ դուք նշանակվեցիք ԿԳՄՍ նախարար, դուք պայքար եք մղում նախկինում եղած համակարգերի դեմ ու քանդում եք դրանք։ Իհարկե, շատ էին խնդիրները, շատ էին արմատական պրոբլեմները, որոնց դեմ պետք էր պայքարել, որոնք պետք էր քանդել։ Բայց դուք թացը չորին խառնել եք եւ փորձում եք քանդել գրեթե ամեն ինչ։ Դուք հրապարակային եւ ոչ հրապարակային սկսեցիք նվաստացնել մանկավարժներին, ծաղրել նրանց կարողությունները։ Դուք հայտարարեցիք, որ ապակուսակցականացնում եք դպրոցները, բայց կառավարման խորհուրդներում հանրապետականներին դանդաղ փոխարինեցիք ԿՊԱ-կաններով։ Հանրապետական տնօրենները դարձան ձեր տնօրենները։ Ընդդիմադիր խմբակցությունների падգամավորները կարծում են Արայիկ Հարությունյանը ձախողել է իրեն վստահված բոլոր ոլորտները։ Պարոն Հարությունյան, դուք ասում եք լուրջ եք ասում, որ վախի մթնոլորտ կա դպրոցներում։ Այո, լուրջ ենք ասում։ Հանձնարարեք ձեր օգնականներին, թող մի հատ ստուգեն, թե ինչպես են տնորենները, բազմաթիվ տնորեններ ընդհուպ վերահսկում ուսուցիչների սոցիալական գրառումները եւ լայքերը։ Բազմաթիվ ուսուցիչներ ինձ դիմել են, ես նույնիսկ անհարմար կզգամ հիմա, որտեղ սովորություն չունեմ ձեր նման մեսենջերներում մարդկանց փորփրել եւ հրապարակ, թե ինչպես ասում են, վախենում ենք, որովհետեւ տնորենը կանչել եւ ասել է՝ «Միաթելը համարձակվեք, գրառում անեք»։ Պարոն Հարությունյան, դուք տապալել եք բոլոր ոլորտներում, այնինչ վստահվել է ձեզ, արդեն ասվեց, գիտություն, կրթություն, մշակույթ, սպորտ, երիտասարդություն։ Այդ ռեֆորմները, որ դուք ներկայացնում եք ճակերտավոր, երբ որ բարձր միավոր ստացած ուսանողը կարող է չընդունվել, 7.5 միավոր ստացածը կարող է ընդունվել։ Հայագիտությանը հայտարարված ձեր անհասկանալի խաչակրած արշավանքը բոլոր ոլորտներում, ինչպես այսօր իր Facebook-յան գրառման մեջ նսել է ձեր երթյալ գաղափարակիցը, fail է, fail, պրավա, ձախողում։ Ես միշտ չէ, որ համաձայն եմ այս ձեր երթյալ գաղափարակցի գրառումների եւ կարծիքների հետ, բայց այս մի գրառման եւ այս մի կարծիքի հետ միանշանակ պիտի համաձայնեմ։ Ես անարխիստ չեմ, դուք շատ եք խոսում խավարից, բայց այս անգամ միանում եմ ռուս անարխիստ Միխայիլ Բակունինին, ով ասում էր. «Ժամանակակիցը հակաէսթետիկի ու այլասերվացության էպատաժային քարոշչությունը չէ, ու ավանդականը անախրոնիզմ չէ. Քո ինքնության եսից փախուստը բնորոշ է մարտնչող գավառական աններին, քո ինքնության հանդեպ հիստերիկ բարդույթներ ունենալը բնորոշ է չկայացած գործիչներին»։ Մենք չպետք է ստորադասենք կրթական ցենզում մեր հայոց պատմության անցած ճանապարհը եւ այո, դպրոցի տարբեր դասարաններում, հանրակրթական դպրոցում մենք պետք է դասավանդենք այն առարկաները, որոնք անհրաժեշտություն են մեր իրականությունը ավելի ամրապնդելու, մեր տեսակը ինքնագիտակցությունը բարձրացնելու առումով։ Հանրակրթական դպրոցում, տարական դասարաններում մեծ հնչեղություն է ստացել մանրամասներին եւ ելևէջներին, չեմ ուզում մտնեմ, որտեվ պատիվել չեմ համարում, այս ամբյոնից այդ ամեն ինչը մանրամասներով ներկայացնեմ։ Սեռական դաստիարակության հարցերն է կարևորում։ Այդ հանգամանքներով պայմանավորված որքան քննարկումներ է եղել այս դալիճից դուրս, քանի անգամ է պատշաճ ձևի պարզաբանումներ տվել այս հիմնահարցերի հետ կապված։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը նույնպես պահանջում է Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։